Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Ես Սվետան եմ, Բաբոնտերա կանանց նախաձեռնությունից և Հայաքվե քաղաքացիական նախաձեռնությունից։ Մենք առաջնորդում ենք Հայաստանի անկախության պաշտպանության, Հայաստանի տարածքային ամբողջականության և Արցախ վերադարձի ու Արցախի վերադարձի առաքելությամբ։ Այսօր մեր թիմը ոսկեպարում է գտնվում, բայց ոչ միայն այսօր։ Մենք մշտապես գտնվում ենք սահմանում կանգնած հայ զինվորի կողքին և սահմանամերձ հայ գյուղացիների և նրանց ընտանիքների կողքին։ Երևանում գտնվող իմ տանդուրը բացվում է սահմանից։ Հաճախ մեր ժողովուրդը ասում է, թե մի ծաղկով գարուն չի գալիս։ Բայց այսօր մենք վստահ ենք, որ մեկի տեղը հազարավոր ծաղիկներ ունենք։ Եթե մենք փակվենք մեր տան պատերից ներս, ապա վստահաբար ոչինչ չի փոխվի։ Մեր տան պատերը ապահով չեն, եթե մեր երկրի սահմանները վտանգված են։ Մեր հայրենիքը մեր տունն է, և մեր հայրենիքի յուրաքանչյուր անկյունը պատասխանատվություն է պահանջում։ Եթե մենք տեր չլինենք մեր երկրին, ապա վստահաբար կգտնվեն ուրիշները, ովքեր որ տեր կլինեն։ Իմ անցած ճանապարհը, տարիքը ինձ թույլ չի տալիս որևէ մեկին հորդորել կամ կոչեր հնչեցնել որևէ մեկի նկատմամբ։ Բայց ես կարող եմ խնդրել իմ հասակակիցներին, հայրենակիցներին, ընկերներին, հարազատներին։ Ես հասկանում եմ, որ մենք շատ հաճախ այս իրավիճակներից ելքել չգտնելով փակվում ենք ինքներս մեր մեջ։ Թվում է, թե փախնում ենք այս իրականությունից։ Բայց խնդրում ենք, մենք պետք է ոտքի կանգնենք, պետք է կանգնենք մեր կողքի, որպեսզի կանգնեցնենք այս կործանարար և ջախջախից ձեռքը, որը կործանում է մեր պետությունը։ Որևէ մեկը Հայաստանում և որևիցե տեղ իրավունք չունի իմ երկրում ապրելու, իմ, մեր բոլորիս ապագան կործանել ու խլել մեզնից։ Հայկինը մշտապես եղել է պայքարի առաջնագծում, ուստի դրա համար մենք էլ ենք այսօր այստեղ։ Ժամանակն է, որպեսզի հայ կանայք, աղջիկները, մեր ավագ քույրերը, մայրերը արտահայտեն իրենց խոսքը, մասը դառնան մեր պետության գոյության համար մղվող այս համառ պայքարի։ Մենք հավատում ենք հայ կանանց ուժին։ Այս հրապարակից դուրս գտնվող բոլոր մնացած մարդկանց եմ խոսքս հողում։ Դանակը իրապես հասել է ոսկորին։ Մենք պետք է միաբանվենք և միասին կողքի իրար ներկայությունը զգալով կարողանանք ցույց տալ, որ մենք կհաղթահարենք առաջին հերթին մեր երկրի ներքին թշնամուն։ Շատերը Երևանում մտածում են, թե մենք օրինակ ոսկեպար գալով և ներկայացնելով իրավիճակը չափազանցնում ենք վերահաս վտանգը։ Բայց դա այդպես չէ։ Ուզում եմ մի պարզ հարց տալ, էլ ինչ պիտի լինի, որ հասկանանք, որ այս ավերը, որը պատել է մեզ, արդեն մեր յուրաքանչյուրի տանդուրը թակել ու ներս է մտել։ Մենք պետք է կանգնենք կողքի Հայաստանի բոլոր գյուղերում, քաղաքներում, համայնքներում։ Ոսկեպարի, Բաղանիսի, Կիրանցի հարցը Տավուշեցիների հարցը չէ։ Դա Արարատի, Արմավիրի, Արագածոտնի, Վայոց Ձորի, Սյունիքի, Երևանի, Գեղարքունիքի, Լոռու, Արցախում, Արցախից տեղահանված մեր հայերի, աշխարհասփյուռ հայերի հարցն է։ Այստեղ այս մեր հրապարակում հիմա կանգնած են մարդիկ, ովքեր որ Արցախն են ազատագրել։ Կանգնած են մայրեր, ովքեր իրենց զավակների կյանքը զոհել են հանուն մեր հայրենիքի։ Մեր թիկունքում հայկական բանակն է, որը մեր ժողովրդի անբաժանելի մասն է ու հպարտությունը, որին այս իշխանությունը դավաճանեց այնպես, ինչպես դավաճանեց մեր ժողովրդին, դավաճանեց Արցախին ու մայր Հայաստանին։ Այս իշխանությունները իլուր աշխարհի հայտարարել են, որ Հայաստանի Հանրապետության, իրենց իսկ իշխանության տակ գտնվող պետության տարածքային ամբողջականությունը և անվտանգությունը երաշխավորել չեն կարող։ Խոսքս ուղում եմ հայ ժողովրդին, տեսել եք գուցակետ մեկ պետություն, որին այսքան ավեր ու պարտություն բերած իշխանությունը շարունակի պաշտոնավարել։ Եվ ոչ միայն շարունակի պաշտոնավարել, այլ նաև բանակցությունների քողի տակ շարունակի անընդհատ հագեցնել թշնամու ախորժակը։ Մենք պետք է կանգնենք կողքի։ Եվ հիմա ես այստեղ շնորհակալություն եմ ցանկանում
հայտնել այստեղ ոսկեփարում գտնվող բոլոր ներկաներին։ Շնորհակալ եմ, որ մենք կողքի ենք, որ մենք միասին ենք։ Մենք միասին ուժեղ ենք ու մենք միասին բոլորս ունենք նույն նպատակները։ Նաև շնորհակալություն եմ ուզում հայտնել այստեղ այս հրապարակում այն բիսեդկայում հավաքվող բոլոր ավագ սերնդի ներկայացուցիչներին, ովքեր դեռ 33 տարի առաջ իրենց զենքով ու պատվով հայկական են պահել ոչ միայն ոսկեպար, այլ նաև ամբողջ Հայաստանը։ Եվ հիմա էլ ամեն անգամ, երբ մենք գալիս ենք իրենց տոխունությամբ, համառությամբ, պայքարելու պատրաստակամությամբ, մեզ հավատ ու ուժ են տալիս, որպեսզի մենք գնանք, կանգնենք կողքի, ցույց տանք, որ ուժ ենք եւ պայքարենք։